Հովհաննես Մկրտիչ, այս սուրբի անունը շատ եկեղեցիներ են կրում և այսօր հունվարի 14-ին ամենուր տոնական սուրբ պատարագ մատուցվեց։ Սուրբ Հովհաննես Մկրտչի հիշատակը հայ առաքելական եկեղեցին տոնում է տարին 4 անգամ։ Այսօր պատվելի սրբի ծննդյան տոնն է։ Բոլոր եկեղեցիները լեցուն էին հավատացյալներով։ Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցուն պատարագիչը Տեր Սերով Բ. Ավագ Քահանա Պետրոսյանն էր։ 7 անվան Տեր Սուրբ Մարգարե, Ճգնավոր, Մկրտիչ, Կարապետ, Պաշտելի, Մեծ Բարեխոս, այս պատվանուններով են կոչել մարդիկ Հովհաննես Մկրտչին և միշտ աղոթքով, երկյուղածությամբ ու մեծ հավատքով դիմել Մարգարեի բարեխոսությանը։ Սուրբ Հովհաննեսը առաջին ապաշխարության խորհուրդ տվողն է մարդկությանը։ Ամենամեծ խորհուրդն է դա։ Եթե զղջում է մարդը, նշանակում է այդ մարդու մեջ կա Աստված, նշանակում է նրան, ինչպես Աստված տվել է արդեն դարձի ճանապարհ, ինքը պատրաստական պիտի լինի ապաշխարելու և զղջալու, դեպի Աստված գնալու, չարից հեռանալու, նախանձից, վատ սովորություններից, վատ բարքերից, ահա թե ինչ բերեց Սուրբ Հովհաննեսը մեզ մարդկությանը։ Սուրբ Հովհաննես Մկրտչի ծնունդը մանրամասն նկարագրում է Ղուկաս ավետարանիչը։ Հովհաննեսի հորը Զաքարիա քահանային տիրոջ տաճարում խնկարկության ժամանակ հայտնվում է հրեշտակն ու ավետում նրա որդու ծննդյան մասին։ Ձեր Զաքարիան, սակայն, թերահավատությամբ է ընդունում բարի լուրն ու որպես պատիժ մինչև որդու ծնունդը համրանում է։ Այս սուրբը, որը պիտի մկրտեր համայն մարդկության փրկչին, Հիսուսի աշխարհ գալստյան համար ծնծացել է դեռևս նրա ծննդից առաջ։ Ավետարանիչը վկայում է, որ երբ Աստվածամայր Մարիամն այցելում է Եղիսաբեթին, Սուրբ Մկրտչի մորը, վերջինս լցվելով սուրբ հոգով բացականչում է. «Որտեղից ինձ այս ուրախությունը, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ կա, որովհետև երբ քո ողջույնի ձայնը հասավ իմ ականջին, մանուկը ծնծալով խաղաց իմ որովայնում»։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարաններում պահվող բազմաթիվ գանձերի թվում նաև Հովհաննես Մկրտչի մասունքները կան։ Տարբեր մասնատուփերում ամփոփված մասունքները հրաշագործ ու բուժիչ ազդեցություն ունեն և մարդիկ մշտապես են ապավինում դրանց զորությանն ու օրհնությանը։ Ըստ Ագաթանգեղոսի, Հովհաննես Մկրտչի և Աթանագինե եպիսկոպոսի մասունքները Կեսարիայից Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է այստեղ բերել։ Մերի Հովսեփյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։